Հանաստեղծություն, քրագանություն, մեր ժողովրդի երկն է, ցավն է, մեր գարոտն է, եւ մեր կյանքի ապրումները ծորացնողն։ Անոր մեջ կտեսնենք մեր բանջարդիրությունը, եւ մենք կտեսնենք մեր խիզախությունը։ Այժմ պետք է հրավիրեմ հանրահայտ ասմունքով Թակուհի Արզումանյանը։ Ձյուն մղեց կրակի պես, գարունը ձուն արել։ Գետերը մեր երերման հոսեցին երակի պես, արունը ջուրը դարել։ Ձորերը շիրիմ դարձան, վիհերը գերեզմանոց, ջուրը մեր տունը դարել։ Չկանքար, լուր մահարցան, Իչքան տուն վարման հնոց, բնավեր, հավք ենք դարել, որքան բար, ողջը մրմունչ, որքան երկ, ողջը լալով, զուլում էր, զուլում լալով։ Հրիդը, թարի, սրի, լող մանգախ, լող պահումաչ, տնավեր, բնավեր լաչ։ Մեր հողը, մեր հայրենին, մեր երկիր նամայացավ, սև հակիր, սև սիրտ մարե, հինավուրց տողմիկ միազ, չմերավ, այլ մահացավ։ Գարունը ձուն արել, գարուն էր, ամար եկավ, Ձագան է ծորում կակավ, իսկ հայը զրկվեց ձագից, իր պորտկան թոմրի տակից, իր հորից, մորից, յարից, իր բնից ու աշխարից, գարունածուն արել։ Ահ, իչպես, ոնց մորանալ արհավիք նայն օրերի, աշխարքում, ով մորանա, ճուղ տաչկով թող քորանա։ Կարնարացով իմ նախրորդ, երբ չեկան սար ձորերից, կեսորինելով երկեր սարեր հով չլենանում, իմ դարդին դարմանանում, հնձվոր արդում որդվեց, իր ձերքի սուր մանգաղով, խեղջ հարսել ոնց կանչեր, կախորին հաց եմ բերում, բերանը բաց եմ բերում, ձկնոր սվանածովում, Չփրկվեց ճարպիկլով, աղջիկը զուր էր կանչում, իմ ծանթել տան լողորչում։ Երկրի մեջ մարդ չմնաց, մարդաղ էր մարդու նման, ախ մնար մեկը գոնե ու կանչեր տվե յաման, ախ, ինչպես, ոնց մորանալ արհավիրք նայն օրերի աշխարհքում, ով մորանա ճուղ տաչկով թող քորանա։ Ջահերը վառ մնացին ժամեքվող եկեղեցու, ժամհարին կաղ տվեցին պարանից զանգակատան, ճաղացի ծաղում մերող ալրոտված խեղճ գյուղացուն իր սայլը դագաղ դարձավ, այլուր արնոտ պատան։ Մայր ընգավ, ծիծը թողած սմրիկ մանգան բերնում, ծծի տեղցից խրելով խեղտեցին մինու ջարին։ Կալի մեջ պապիկն ընգավ, իր ոսկե թեղն էր ներնում, որպեսի տուրքը թուրքին օր առաջ շուտ վճարի։
Ով ծաղիկաց էր թխում, խորովեց ցոնրի ծխում. Ով հասեր ուխտատեղի, վարել էր մոմդեղին, մոմի դեմի չերեր ծուկ ու հայցում էր աստում, որ բաշխի մի լաչ տղա, իրա իրա մոմը մարեց, չավարտաց տերք ես մեղան, գարունա, ձուն արել, խոցեցին ու ջնջեցին, հատեցին հաստ ու բարակ, Հոշեցին ու տանջեցին, պշեցին տվին գրակ, բացեցին այլուն արձում, ներկեցին ձոր ու բարձում, կանդեցին երկինք մի լուրդ, մորդեցին մի ժողովուրդ, հացարատ մի ողջ աշխար, դարձին պշրանք նշխար, սուպ նշխար շամ բերանում, Ուզեցին մեկ հայ թողնել և այն էլ թանգարանում գարունա ձրուն արել։ Սիլվա Կապուտիկյան, լտորումներ ճանապարհի կեսին։ Եղել է մի հին, մի հաշտ ժողովուրդ, ծվարած հողում իր բիբլիական, քարից է քամել իր հացավուր, քարին է տվել ձիրքեր իր բյուր, մեղմեր մրայլը ժերղեն իր տան, և նմիրումով այր բող իր սրտի, կամնել է վեմեր, սյուներ, խոյակներ, իր քաղաքներն ու շեներն է հիմնել, իր ոսկե պատար գրերն է հիմնել, տաղերգել վասն սիրով բարդի, հյուսել իր արդար վիպեր գդավթի։ Եվ միշտ իր հոգով, իր հին վիպերգով, հանապազորյա խոսկ ու աղոտքով, ապավինելով ճերմակ իր ասում, խաղությունը երազել անսուտ, աշխարին իրեն և ամենեցում։ Եղել է մի հին, մի հաշտ ժողովուրդ, սակայ եղել է աշխար անհաշտ, բախվել են կրվի ճամպաները ուտ նրա հեկ հողում, ու ձերքով անգուտ խաչի են անել հող խաչապաշ, եղել են ավեր, ավար, ավարայ, ու բյուզանդյոն ու պարսիկ են եղել, խոշակի նման պիրծել են ծեղել, տրորել, դիրել, այրել վայրաբար, ու եկտակ բերը դրսի ու ներսի, հայ շիրականի եկտակ է բեկել, թե պարակել է հաստը երեսից, բարակի հոգին, ախ, դուրս է եկել, վերջի եղելի դու ամբերջ կսկից, այդ եվ զարդնեցի դու իմ աչքերում, ձգվելով մեր որ փողերից արդյոք, ինձ պատատվեցի դու պուշ ու մացար, թե Կոմիտասը զմրսված մորմով, կեզի հետ բերեց և որ տուն դարձավ։ Ինձ բաժին հանեց բերեց իր սուկի, հեկ-թեկեյանը հոգնած, մահերգու, թե տարում էր ող հայոց սպյուրկի, տենդը խատարեց խաղան իմ հոգու։ Լեզում, մեր լեզում, իր վերջին շնչում, պանուղթի շուրթից կախված ազիվազ, օգնության կանչով ինձ նա է կանչում, այդպես տագնավոտ, այդպես սրտամաշ։ Ինձ համար կյանքը սկիզ վերարում ինձ ծնված օրից, ինձ ծնված օրով, և ես իմացա, իմացա խրով, դրանից առաջ եղել աշխարում, 15 թիվ է անցել աշխարով։ Ով Գիսալուստով զմրած ու կնքած, 600-ամյա գիշեր Օսմանյան, խարխափում էր իմ ժողովուրդն անկար, իր հայրենիքում ինքնոտարական, փորփրում էր իր հողն ու այգին, սևը ներս արած սպիտակը դուրս, և իր սրտի մեջ ինչպես երդիկից, թոդիրին ընկած բարալիկ մի լույս, պահում էր հույսը, և դրանի չէր
որ Սամբուլում թայլատ նարավեր խոշորվեց ոգով ու համբուրելով այդ զոհրաբի համբույրով տվեց մահվանը հազանք։ Ո, գարանամիս, ապրելու ապրին, դու որ բերում ես ծաղիկներ ու կյանք, ինչու դու դարձար մահվան տարելից, մահով մնացիր մեր պատմությունում, ապրելու ապրիլ, ահագոբույրից, անդաղ դիերի գաշն է բարձրանում, դյուն սարստերը գարնան եպրատի, մեր տակ հայրունի ջերմից են հալչում։ Սրահար մանգան սեղմանց իր կրծքին, խելագար մի մայր պաղջում է, պաղջում, ետենից գծացին, որ պուկներին, կայլում է նատը զգաղթի երդի մեջ։ Ապրելու ապրիլ, ինչու է մեր ռում գարնան սպասող մի ողջ ժողովուրդ, գարնան օրերին, օրը ցերեկով աշխարին ի տես, աչքի տակ Աստծու, ով արդարություն, բայց կանգնիր, կանգնիր, կարկամիր լեզու, ոչ, ես չեմ ծնվելանեցքի համար, ես միշտ բարեկամ խոսքի եմ սովոր, և միտը հիմա ես էլ հիրավի, շուրթերս պիտի անեցքով պղծեմ, Արաքսից այն կողմ կանգնած խովիվին, սև ատելությամբ հայացքս գցեմ, թողնեմ, որ հտպիտ մի երիչերի, 15 թվին բարձրացրած ստրով, ինձ նույնպես հաղթի թունավորելով, բոխով, նզովքով, մոլոցքով վայրի, և ես կործած հույսի հոգու, մոլեգնած կոչեմ, մահու վրեշի, ոչ, իմ լուսավոր, դովորույն պահին և ընկած է իր տմարդ հարվածից, և թվում էր թե աչկերըդ մտին, էլ չեմ պարզելու թույնից ու մաղձից, քո մեջ ուշ գտար, բայց ծաղրայլու մարդկանց, ազգերին, զարդնող աշխարին, ոչ, ուրիշ է քո հատուցմանովին, քեզ կյանքի ուրիշ ճամփա է տրված, դու պիտի վրեժ, առնես ապրելով, ապրելով համար, հազարապատի, ավերումի դեմքո ստեղծելով, ավերվանի դեմքո Երևանով, ապսորների դեմ խուլանապատից, նորից տուն դարձող քո քարավանով, դու պիտի ապրես այսպես, սրանով, շերիքի հանդում մորթված որբի տեղ, աշնակցի արսի 14 որդով, մշոդաշտիր մեծ սևցած խուպիտեղ, քո տրակտորով, քո ծուպ-ծուպ արտով, մրութավանքի մարած բոցիտեղ, յոտ նաշխար ծնով, քո յոտ կայանով, հայոց արձունք աչ կրունգի տեղակ, սարեսար պրված սև սուկի տեղակ, հախուրն կենսահորդ, սիրտը թունդ հանով, քո սեք սայրանով, խաչատրյանով, դու պիտի ապրես այսպես, սրանով, բոխի, մոլոցքի, մշուշի դիմած, քո սիրող, փարող, երազող սրտով, դավի, արշավի բիրտ ուժի դիմած, օտարականի պիտակի դիմած, օտարի դատինի կյանքով կաննած, շիտակ, շողշողունք ո Մանուշյանով, դու պիտի ապրես այսպես, սրանով, պատմության երդում անդուլ հանապաս, առաջիների շարքունք այլելով, պատմության հանդեպ երեսըդ միշտ պարս, քո ողջերթյամ նորին պարվելով, քո մաքարելով, քո հավատալով, քո մշակույթով, դու իմ ժողովուրդ, դու ապրել ես, կաս այսպես ապրելով։ Շնորհակալություն։ Էդվին Մինասյանի իմ գործակիցս է իբրև փաստաբան, և ան եղած է դարիներ մատենապետս այսօր ինք
Բոսահայմյության հոգապարծության ադենաբերդը եւ բոսահայմյության խոսքը պիտի կատարե։ Էդվին հրամեցեք։ It's getting late. I'm going to be as brief as possible. First of all, on myself and our executive board president, Gurkan Bersanlar's behalf and on behalf of the Organization of Istanbul Armenians, I want to thank the ACF and ARF for inviting us to take part in this solemn commemoration, and also thank Professor Ayda Erbal for her insightful perspective, thoughtful analysis and enlightenment of the audience of what is happening in modern day Turkey. And as a fellow Bolsahai, we welcome her as well. Some who may wonder why this year, why is Bolsahaymyutyun here? All you need to do is look at the photographs in front of you. And as you were told earlier, and as we all know, where did April 24th happen? And as the heirs of the brains and the soul of the nation, and as the present-day home, besides those who are natives of Bolis today, what we call Bolsahais, also include those that share the common fate of our entire nation, those who were called the leftovers of the knife or the sword in Turkish bıçak artıkları, who in the 30s and 40s and 50s and 60s came from Western Armenia into Bolis because there was no other place safe for them to live in Turkey. And along with who we call Bolsitsis, we make and join our nation as being the shared victim of the greatest crime known to mankind until 1915, the forced deportation, white massacres, attempted wipeout, genocide, and material dispossession of the entire Armenian nation. And we share with our grandmothers and grandfathers and great aunts and great uncles who marched through the desert, who under the extreme circumstances managed to survive in Aleppo and in Beirut and then later in Europe and the United States. So we stand with our Armenian nation right there, not on this side, not on that side, with our nation having lived through, and you heard the latest examples, but having lived through the 40s and the 50s and the 60s and managed to keep a semblance, 65,000 people able to keep multiple churches and schools and institutions, despite all the discrimination, despite all the double talk, despite all the niceties. And so the question today before us isn't, you know, what will happen here, what will happen there. It's one common fate as Armenian nation. What do we do? Where do we go? And recently, last week, I was a witness at a great event between a dialogue between Ili Wiesel, Professor Ili Wiesel, and Professor Richard Ovanesyan. And Richard Ovanesyan asked Ili Wiesel, given all the geopolitics and what's going on in the world and how difficult it is to get recognition and reparation and all that for Armenians, how do you think we will ever achieve justice, which is ultimately what we should all be aiming for? And Ili Wiesel said, by keeping trying. He said, by having people like me who make your cause my cause, and you keep trying. And that's all we have been doing, we will keep doing.
Justice can be achieved only by speaking the truth and only by keeping the memory alive and only by sticking together as one nation. Thank you. Ավելիքան 50 տարի է վեր Ռոստոմ Կոմիտեն կորձած շրջանի մեջ։ Այն կգազմակերպե քաղուտ, կգազմակերպե հայաբահբանումը և անշահախնդիր իր ընկերներով կմատուցե իր գարելին, որպես այս քաղուտը ավելի լավ օրեր ապրի։ Սիրելիներ, կներկայացնեմ ընկերուհի Քնար Քորթոշյանը փոխանցելու Ռոստոմ Կոմիտեի խոսքը։